Ինքան հերու են, ինքան հերու են ընդհանուր ինչ որ եսերից, հա, ինչպես միշտ համարյատ է, հա, այս առումով ես կարծում եմ առանձնապես լուրջ բաների մասին խոսել չի լինի հիմա, սա, եթե ոչ հերթապահ է, գոնե աշխատանքային է, հերթապահ աշխատանքային, հա, ասեմ, տեսեք, եղավ Փարիզում եղավ Մոսկվայում, հիմա Վաշինգտոնում, հա, Վաշինգտոնում, իհարկե, իհարկե մակարդակ այդ հանդիպումների, արտգործնախարարների հանդիպումների, կամ բաների հանդիպումների բավականին բարձրացրել է, որովհետև հիմա էլ Բոլտոնն է ստեղության մասնակցելու այս բանում, այսօր հայտարարվեց, որ Բոլտոնը հայտարարեց, որ ինքն էլ է ոնց որ թե մասնակցելու այս հանդիպմանը, այսօր ինֆորմացիա է ելել ուղղակի, հա, ինքն էլ է մասնակցելու, ոչ թե Պոմպեյոն, բայց Բոլտոնը, որը որ ուղղակիորեն զբաղվում է տարածաշրջանով. Ասեմ ձեզ, որ Բոլտոնը բավականին բարդ բան է, գործիչ է, բավականին բարդ պարտնյոր է, որովհետև ինքը համարվում է ամերիկյան քաղաքական այդ իստեբլիշմենտի, քաղաքական ընդհանրապես թմերի այն բազեներից, բազենը, բավականին կոշտ գործիչ է. Ես կարծում եմ, եւ եթե ինքը մասնակցում է այս բաներին, բանակցություններին մասնակցում է, իր մոտ օրակարգը միևնույնն է նույնն է լինելու։ Իրան միշտ հետաքրքրում է Իրանը։ Այնտեղ այդ հարցը այնուամենայնիվ միշտ, այսինքն այս բանակցություններում բաբշե ընդհանրապես էս Ղարաբաղյան հարցի կարգավորման բանում Միացյալ Նահանգների այսօրվա ադմինիստրացիան հետաքրքրում է Իրանի հետ այդ սահմանը, ով է վերահսկելու։ Բոլտոնը, երբ որ եկավ Հայաստան, ինքը հենց այդ հարցն է դնում էր, այն ժամանակ դեռ նոր էր Նիկոլ Փաշինյանը ղեկավար, հիշում եք, ինչ որ էլի իրարամերժ ինչ որ հայտարարություններ արվեց, որ կարող է սահմանը փակվի, հետո բան, հետո ինչ որ ուղղվեց, մի խոսքով ինչ որ սենց բաներ, հա, ես կարծում եմ հիմա էլ այդպես ինչ որ հարցեր դրվելու է, այդ ասպեկտը նայվելու է, բայց պարզ է որ այդ կոնցեպցիան Միացյալ Նահանգների այսօրվա բացարձակապես անընդունելի է հայկական կողմի համար, որովհետև հայկական կողմի համար հասկանալի է, որ Իրանը ինչ նշանակություն ունի։ Բացի դրանից պարզ է, որ եթե նույնիսկ հիպոթետիկ եմ ասում, հա, ասենք տեսականորեն, շատ տեսականորեն, անկած հայկական կողմը տենց մի քայլի գնար, կա Ռուսաստան, որին դա ձեռք չի տալիս։ Հիմնական կռիվը, տենց ասեմ, գեոքաղաքական ուժային կենտրոնների մոտ այս տարածաշրջանում, մեր այսինքն գոտում, այս հակամարտության գոտում, դա այն ամենավիճելի հարցը, թե ով է վերահսկելու այդ սահմանը։ Որտեղ Միացյալ Նահանգների շատ է հետաքրքրում այդ մասը, բայց պարզ է հետաքրքրում նաև ռուսներին, որոնք հատուկ հարաբերություններ ունեն Իրանի հետ։ Հենց է, չէ՞, այնպես ասում, հատուկ։ Բուն Մադրիդյան փաստաթղթին, այդ սկզբունքների, ընդրույթների գործը չի ասում, որտեղ դա իսկապես չաշխատող բան է։ Հիմա առաջի պլան պարզա հայկական կողմը նորից հանելու է Վիեննան մեկ էլ բանը, Սանկտպետերբուրգի սկզբունքներ։ Տարբեր հայտարարություններով դա արվում է արդեն Դուշանբեի հետ վերելակային պայմանագիր կոչեցյալը կամ պայմանավորվածությունը կարծես թե արդեն արդիական չի։ Հիմա նորից վերադառնում ենք այն սխեմային, փորձում ենք վերադառնալ այն սխեմային, մոնիտորինգային այդ գործիքակազմի ուժեղացման առումով։